Բոլորին բարի օր կամ բարի երեկո, բարի լույս, չգիտեմ ում մոտ ոնց է։ Մինչև հիմնական թեմային անցնելը, որը կլինի 25 պլյուսի ֆորմատով։ Ես ուզում եմ երկու բառ խոսամ էլի մեր հայ, ազգությամբ հայ, հա? Գագիկ Թադևոսյանի հետ, ով ունի յութուբյան ալիք։ Լավ, հա, ակնոցներս մի պահ հանեմ, որ հանկարծ միամիտ ոչ մեկի մտքով չանցնի, ասի, ակնոցները դրել ես, ակնոցով ես խոսում, եթե այդքան շնորհքով տղա ես, առանց ակնոց խոսա։ Առանց ակնոց խոսամ։ Ուզում եմ երկու բառով խոսամ Գագիկ Թադևոսյանի հետ, ով հանդիսանում է Քոչարի կուսակցության անդամ, հա։ Ինչպես նաև այդ կուսակցության անդամը Արտակ Սարգսյանը, ում ելույթները, ում բառամթերքը ես լսել եմ մի քանի անգամ ու վատ տպավորություն չի թողել իմ մոտ այդ անհատականությունը, ով կոչվում է Արտակ Սարգսյան, եւս Քոչարի կուսակցության նախագահ։ Բայց երեկ համացանցում ինչ որ աժոտաժ նկատեցի, ուշուշ եմ մտնում Facebook, հնարավոր է նոր տարուց էս կողմ, նոր տարում էլ չմտնեմ, էլի, ջնջեմ գնա, որտեղ դրա կարիքը չկա, խոսքի օրինակ, որպես տարբերակ, այնպես չի որ հաստատ պիտի ջնջեմ։ Աժոտաժ Facebook-ում նկատեցի, հա, սենց խոսամ, հետո ակնոցներս դնեմ, որ հանկարծ Գագիկ Թադևոսյանը, միամիտ Գագիկ Թադևոսյանի մտքով չանցնի, որ մտքով անցնի, որ իմ մասին էլ է տենց արտահայտվի, ճշտել եմ, ճշտելու բան չկա, Գագիկ։ Ես հայ եմ, ծնունդով Արցախից, ապրել եմ Էջմիածնում, հիմա գտնվում եմ Մոսկվայում։ Ինչ, իմ մոմենտով ճշտելու բան չկա։ Ցանկություն կունենաս, զանգի զրուցենք։ Բայց հիմա խոսում եմ քո հետ զուտ այն արտահայտության համար, որը երեկ մարդիկ համացանցում կիսվել էին։ Երբ որ դու մեղմ ասած վիրավորում ես օգտատիրոջը, ով ազգությամբ եզդի է, հա։ Ու իր ֆեյսբուքյան էջը կոչվում է Էդո Կայարանցի, Տոլի Կայարանսկի, ով իմիջիայլոց գտնվում է իմ ֆեյսբուքյան ընկերների մեջ։ Իմ ընկերների ցանկում, բայց օբյեկտիվության համար ասեմ, մի անգամ ես այդ մարդու հետ սենց բարև բայլուս տված չկամ։ Facebook-ով, WhatsApp-ով, Telegram-ով, հազար տեսակ կապի միջոցով կա, հա։ Ընդ իմո, ես իմ զրուցած չկամ, ես այդ մարդու ձայնը հեռախոսով լսած չկամ, բայց հիմա հարցը Էդոն չի, ազգությամբ եզդի, հա։ Հարցը քո ասած արտահայտությունն է։ Խոսում եմ կոռեկտության սահմաններում։ Մի քիչ առաջ ակնոցներս հանացել, որ չասես, մտքովդ չանցնի արտահայտես, որ ակնոցները դրել ես, սենց խոսում ես, բան, չէ։ Դու քո բառամթերքի մեջ ասում ես եզդի, եսիմ ինչ, գնա դու քո հոգևորականներին տեր եղի, հարգելիս։ Կոնկրետ ես սովորելով 10 տարի դպրոցում ունեցել եմ երկու կամ երեք եզդի, ազգությամբ եզդի համադասարանցի։ Դու ուզում ես ասես, որ եզդի ազգը, հա, ով ապրում է Հայաստանում ապրող հայի հետ եղբայրաբար կողք կողքի, ինչ որ ավելի վատն ա, քան այն նույն խլինք ուտողները, ովքեր գնացել հարձակվել էին Մայրաթոռի վրա, հա։ Քո ձևակերպամբ, երբ որ դու վիրավորում ես, էլ եմ ասում, ես Էդոյի հետ ֆեյսբուքյան ընկեր եմ, բայց հարցը ստե Էդոն չի, հարցը այն է, որ դու կպտում ես եզդիներին։ Քո ձևակերպմամբ դու վիրավորում ես եզդիներին, բայց 44 օրյա պատերազմի ընթացքում, ինչպես նաև Արցախյան առաջի պատերազմի ընթացքում 91-ից 94 ազգությամբ եզդի բնակիչները Հայաստանի Հանրապետության ուս ուսի տված կռվել են Հայաստանի Հանրապետության համար, Արցախի ազատագրման համար, հա։ Ու երբ որ դու ասում ես, Դու գործ չունես մեր կրոնից, դու ունես մեկ այլ կրոն։ Հիմա այդ կոնտեքստի մեջ կոնկրետ հարց քեզ, հա, Գագիկ Թադևոսյան։ Եթե իհարկե քիմքին հաճո կհամարես լսես, կամ, չգիտեմ, վերլուծես այն ինչ ասում եմ ես։ Ես դրա կարիքը չունեմ, ոչ էլ ես PR-ի հետևից եմ վազում։ Ուղղակի օբյեկտիվ գնահատում եմ իմ տեսակետը, իմ տեսակետից իրականությունը։ 44 օրյա պատերազմի ժամանակ եւ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ ուս ուսի տված հայերի հետ կռվել են եզդիները ազգությամբ։ Երբ որ խրամատներում 44 կադրեր կան, մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու խաչը մեջքներին իրանց ֆորմին նկարած տղեքը կրակում էին թշնամու ուղղությամբ, որ պահեին Արցախի դիրքը, որ պահեին Արցախը հայկական։ Եթե ես շարժվում եմ քո տրամաբանությամբ, եզդին պիտի չկրակեր տղեքի հետ ուս ուսի տված, քանի որ ինքը իր պաշտամունքը, իր դավանաբանությունը մեկ այլ բան է ասում։ Ինչ է նշանակում դու եզդի ես, գնա, յանի քո հոգևորականներին կպի։ Ես մի քանի անգամ, Գագիկ Թադևոսյան, ես նայել եմ քո եթերները, հա։ Մտքեր, ճանապարհային քարտեզներ, վերլուծություններ նայել եմ։ Դրա հետ միաժամանակ ես նայել եմ, վես վերջերս, Ատնասից էլ վերջերս Արտակ Սարգսյանի խոսելաոճը։ Դուք, հա, ձեր տեսակետն ունեք, բայց ձեր մտածելակերպի մեջ կա սարուձորի տարբերություն։ Դու քո խոսույթի մեջ, Գագիկ Թադևոսյան, ես էլ ասեմ, էլի, միշտ փորձում ես հակառուս խաղալ։ Պուտինը սենց, Պուտինը սենց, դուք մեկ այլ ձևաչափով ես ասում։ Ուզում եմ հասկանամ, ասենք, երբ որ դուք կպնում եք Ռուսաստանին, ես Ռուսաստանի դատապաշտպանը չեմ, բայց ապրում եմ Ռուսաստանում, ու փորձում եք որպես տարբերակ, հա, փնովել Ռուսաստանին, էս անել, էն անել։ Դուք ինչի եք ձգտում։ Ձեր գերնպատակը ո՞րն է։ Ես իմ համար դա մեծ հետաքրքրություն է առաջացնում։ Դուք երբ որ քլնգում եք, հա, քլնգում եք, վերլուծություններ եք ասում, դարաձի բոգը։ Ասում եք Եվրոպա մետ ենք, Ռուսաստանը քխա։ Նույն ձեր Եվրոպան, որ դուք ասում եք Եվրոպա մետ ենք, այսօր ինչ ա անում, ինչ դիրքորոշում ա բռնել, Գագիկ Թադևոսյան, հա։ Նույն քո ասած Եվրոպան, դու ասում ես ռուսու քխա։ Ես էլ եմ ասում, հա, քխա։ Եթե մի պահ համաձայնվում եմ քո հետ։ Նույն քո ասած Եվրոպան, ում ասում եք, որպես տարբերակ, պիտի Հայաստանը եվրոինտեգրվի, ես իմ ինչ արվի, ինչ ա անում այս պահի դրությամբ Հայաստանի համար։ Ու ընդհանրապես ինքը ինչ ա արել Հայաստանի եւ Հայաստանի նման փոքր պետությունների համար Եվրոպան ձեր ասած, ինչ ա արել, կնշես մի քանի կետ։ Վրաստանն էլ հելավ, ասեց, գնում եմ Եվրոպա։ Կորցրեց, չէ՞, էն իրա տարածքները։ Հետո ճամփից հետ կայնավ, ասեց, ինձ Եվրոպա չեն ընդունում։ Այսօր քո ասած Եվրոպան, Թադևոսյան Գագիկ, ինչ ա անում, որ Հայաստանը դուրս գա թրքացման ճանապարհից, որը բռնել է Հայաստանի ներկայիս բոզի տղա իշխանությունը։ Ինչ ա անում։ Հա։ Ինչ ա անում, օրինակ, քո Եվրոպան։ Ֆինանսավորում ա, չէ՞։ Բայց ինչի համար ա ֆինանսավորում Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության կառավարությանը ավելի կոնկրետ, որ ամեն ձև դուք կտրվեք Ռուսաստանից, դուք թքած ունեցեք 3 միլիոն Ռուսաստանում ապրող հայերի վրա, նրանց ճակատագրի վրա, դուք թքած ունեցեք, որ ձեր տնտեսությունը, տնտեսապես դուք կապված եք Ռուսաստանի հետ, հա, շատ նեղ կապերով։ Գյուղատնտեսական ապրանքների արտահանում, էս, էն, էն, էն։ Ձեր համար դա նշանակություն չունի։ Դուք փորձում եք ինչ-որ վերլուծություններ անեք, դուք եւ ձեր նման մարդիկ, ովքեր ունեն աուդիտորիա, առանց գիտակցելու, որ մեր ազգի մեջ այդ պառակտումը, որ մտցրել է Նիկոլ Փաշինյանը, ով իր էությամբ հանդիսանում է պոռնիկի զավակ, պոռնիկի ծնունդ, որ ձեռները վերև ա բարձրացրել, պարում ա։ Հիմա հարձակվում ա Վեհարանի վրա, փորձում ա իմ, քո, բոլոր աշխարհասփյուռ հայերի, հայաստանաբնակ հայերի դավանաբանությանն ու կրոնին բան արգելք հանդիսանալ։ Այսինքն թելադրել ինձ իր կամքը, որ ես սխալ եմ արել, որ ասում եմ ամենայն հայոց հայրապետ, վեհափառ տեր։ Ես մի հատ պիտի սկզբից Նիկոլ Փաշինյանի մտածելակերպով ասեմ մեծն բոզի տղա Նիկոլ Փաշինյան, հետո ասեմ ամենայն հայոց հայրապետ կամ, չգիտեմ, վեհափառ տեր։ Երբ պետք է ասենք մենք բոլորս, չեմ ասեմ կոնկրետ դու, մեր մեջից հանենք այդ էս երկրին փնովելու, այն երկրի գովքն անելու այդ մոլուցքը, հա՞։ Ռուսաստանը քխա, Եվրոպան լավն ա, Եվրոպան քխա, Ռուսաստանը լավն ա, չէ։ Եկեք համակերպվենք այն մտքի հետ ազգովի, որ մենք ենք լավը։ Ինչի՞ համար եմ ասում մենք ենք լավը, որպես տարբերակ։ Քանի որ մենք որպես ազգ, որպես էթնոս ամբողջ աշխարհին ունենք տված հազարամյակների պատմամշակութային ժառանգություն, որի մասին տեղյակ ես նաև դու, Գագիկ Թադևոսյան։ Բայց դու մտել ես, վիրավորում ես Կայարանցի Էդոյին, կրկնում եմ, ինքը գտնվում է իմ ֆեյսբուքյան ընկերների մեջ, զուտ նրա համար, որ այդ մարդը եզդի է։ Դու դրանով հանդերձ վիրավորում ես բոլոր այն հայերին, Թադևոսյան Գագիկ, ու կոնկրետ ինձ, ով սգում էր Քյարամ Սլոյանի մահը, գլխատված, ազգությամբ եզդի։ Որտեւ իմ համար Քյարամ Սլոյանը եղել է հայ զինվոր, Արցախի համար կռվող, Հայաստանի համար կռվող, որ մի հատ այդ երջանկահիշատակ տղու ծնողը մի հատ իրա տղու մարմինը հուղարկավորեց, հետո առանձին գլուխը բերել տվեց, հուղարկավորեց։ Ու Քյարամ Սլոյանի բարեկամը, կոնկրետ չեմ ասի ով, մորթազերծ արեց այն թուրքին, ով գլխատել էր Քյարամ Սլոյանին, ու լավ արեց։ Լավ արեց։ Ես այդ տարբերակ ինձ ավելի սրտիս մոտիկ, ավելի հաճո է իմ քիմքին, քան թե ես լինեմ մատաղացու ոչխարի կարգավիճակում։ Ինձ էդի ավելի հաճելի է։ Ես չեմ ուզում լինեմ հերթական անգամ մազապուրծ եղած ազգի ներկայացուցիչ։ Չեմ ուզում։ Հոգնել եմ դրանից, ոչ թե դա իմ ցանկությունն է, որ ես սենց նստել եմ, ասում եմ, ես չեմ ուզում, այլ ես հասկացել եմ իմ գիտակցական 40 քանի տարվա ընթացքում, որ մազապուրծ եղածներին քացով խփեմ, գցում են այն կողմ։ Ոնց որ այսօր Հայաստանում ռուլիտ է անում Ամերիկայի դեսպանն ու եվրոպական դեսպանատները, աչք փակելով քաղբանտարկյալների վրա, որպես տարբերակ։ Հա։ Ու իրանք թքած ունեն, որտեւ իրանց երկրի քաղաքացին չի փակված։ Իրանք թքած ունեն։ Իրանք ֆինանսավորում են մի հատ հոգեբուժարանի հիվանդի, ով ձեռքերը վերեր բարձր է, ուր որ գնաս հետդ կգամ երգի տակ, անմեղսունակ պոռնիկի տղու դեմքով պարում էր։ Այդքանը այդ թեմայի մասով, որտեւ այդ պահը ես էլ եմ Facebook-ում տեսել, երբ որ դու վիրավորում ես եզդիներին, չի կարելի, Գագիկ։ Էլ եմ ասում, այս հարցի շուրջ կամ ցանկացած մեկ այլ հարցի շուրջ, այս վերջի պահն էլ ակնոցներս անեմ։ Կցանկանաս զրուցել, ադեկվատ զրույց, ես պատրաստ եմ։ Ցանկացած հարցի շուրջ զրուցել, էլ եմ կրկնում։ Ես լսել եմ ձեր կուսակցության անդամ հանդիսացող, նախագահ հանդիսացող, տոլի, չգիտեմ, պաշտոն ա զբաղեցնում այդ տեղեն ձեր կուսակցության մեջ Քոչարի, Արտակ Սարգսյանի խոսելը, չեմ ասում հիացմունք եմ ապրել, բայց խելացի մտքեր ունի այդ տեղեն։ Դե եկեք, եթե մենք ազգովի կարողանում ենք, հա, սենց խելացի մտքեր արտահայտել, եկեք խոսքից անցնենք գործի։ Եկեք մեր միջից հանենք այդ մեր մեջի փոքրիկ Նիկոլ Փաշինյանին, Գագիկ Թադևոսյան, պառակտելու մեր հանրությանը։ Ինչ եմ ասում մեր հանրությանը, չեմ ասում մեր ազգին։ Որտեւ մեր հանրության մեջ մտնում են նաեւ մեր եզդի աղբերները, քրերը, ազգաբնակչությունը։ Ու դա տենց է։ Ու կապ չունի, որ դու ապրում ես Գերմանիայում, ես ապրում եմ Մոսկվայում, հա, նու ապրում եմ Ռուսաստանում, այս պահին արդեն տևական ժամանակ Մոսկվայում եմ։ Եկեք լեզու չդնենք որոշակի հոգեպես բոզի տղեքի բերանը, ովքեր հայկական ծիրանը չծախվելու վաղ Թուրքիայից զանգեր էին ստանում, կուռիրվտ էին անում իրանց, թե ծիրանի հարցով իրանք ստե ոնց դվիժենի անեն։ Գրդոնչի հոգեպես բոզերը։ Բայց երեկ, երբ որ ես Նոլդ ու Փաշինյան երգը միացած ասում էի՝ «Նիկոլ, դե պարի», մտե գրառում են արե՝ «Հայ մնացեք»։ Ու այդ նույն բոզի, հոգեպես բոզերը ուս-ուսի տված եկեղեցու, մեր 1700-ամյա եկեղեցու կողը պտտվում էին 10 տիրադավների հետ։ Հարգելի Գագիկ, հուսով եմ, դու ինքդ քո մեջ կխոստովանես, որ պետք չէր կպնել եզդիներին։ Ցանկացած ազգի մեջ կան լավ մարդիկ եւ վատ մարդիկ։ Եթե դու անուն ես դնում մի ողջ ազգաբնակչության, հա, եզդիներին, արի մենք որպես հայ, ես ու դու որպես հայ, մի հատ մեր մեջի կեղտը մաքրենք։ Մեր մեջի այն կեղտը, որ մի հատ պոռնիկի սերունդ կայնած ասում է՝ «Քարով պտի խփենք, կաթողիկոսի գլուխը ջարդենք»։ Այդ տենց բոզերին մեր մեջից մաքրենք, հետո սկսենք քննադատական խոսքերով դարձի բերել մարդկանց, ասել՝ «Հայեր ջան, սենց ճիշտ չի»։ Հա, արի մենք մեր աչքի գերանը հանենք ուրիշի աչքի շյուղը տեսնելու համար։ Ու զուտ իմ սուբյեկտիվ կարծիքով կապ չունի, որ մարդը ազգությամբ եզդի է։ Ինքը իրավունք ունի պայքարելու եւ իմ եկեղեցու համար, եւ իմ դավանաբանության, եւ իմ քրիստոնեության, եւ իմ հոգեւոր արժեքների համար։ Էսի մեկ։ Էսի այդ թեմայով, կարճ կոնկրետ։ Հուսով եմ Գագիկ Թադևոսյանը կլսի ու ճիշտ կհասկանա իմ խոսքերը։ Հուսով եմ։ Որտեւ ես այսքանը ձևակերպեցի կոռեկտության սահմանները լրիվ պահելով։ Քանի որ ընդունում եմ այդ տարբերակը, որ հիմա սենց էր պետք։ Նախապես ներկայանալով, ով եմ, որտեղից եմ ծնունդով, որտեղ եմ ապրել ու հիմա որտեղ եմ։ Երկրորդ։ Էսի թող լինի նախատոնական եթեր, որի նախատոնական տրամադրությունը անկախ ամեն ինչից ես չեմ կիսում։ Ես դեմ էլ չեմ, որ մարդիկ ունենան նախատոնական տրամադրություն Հայաստանում կամ, չգիտեմ, աշխարհի մեկ այլ ծայրերում։ Էլ եմ ասում, կարա լինի 25 պլյուս ու պտի լինի 25 պլյուս, որտեղ խոսալու եմ Նիկոլ Փաշինյանի նմանների մասին։ Ինչ ունենք մենք մեր ազգովի մեր իրականության մեջ, այն աբսուրդը, հայեր ջան, այն աբսուրդի ժանրը, որը արդեն տևական ժամանակ սենց պարուրել է բոլորիս ու մենք սենց ավտոպիլոտը միացրած ապրում ենք։ Ասել իմ լավ ընկերը, ավտոպիլոտն միացրել ենք, նախապես սամոլյոտն քշել ենք, մոյկայա կենենք, հա՞, ոնց որ ասել է մի հատ անուշ ախպեր։ Բայց մոյկա չեն անում սամոլյոտը, սամոլյոտի վրա էտա բան են շփում, որ против обледенения, որ չսառի օդի մեջ։ Էդի երեկ էլ, երեկ չէ, մյուս օրն էլ լսա։ Ինչ ունենք մեր իրականության մեջ։ Հիմա երկու օրից Նոր տարի է, չէ՞։ Մենք որպես ազգ, որպես ժողովուրդ ոնց ենք մտնում Նոր տարվա շեմ։ 39 000 դրամ բաստուրմի կիլոն։ Հա՞։ Ունենք իրականություն, որտեղ Նիկոլ Փաշինյանն ասում է 10 000-ով, Նիկոլ Փաշինյանը չէ, բոզի տղեն, այդպես ձևակերպենք։ Ասում է 10 000-ով բարձրացրել եմ թոշակառուների թոշակը, բայց չեմ տալի։ Քանի որ իրանք չգիտեն ոնց ծախսեն էդի։ Էդի ասում է նույն բոզի տղա Նիկոլ Փաշինյանը։ Նույն բոզի տղա Նիկոլ Փաշինյանն ասում է թոշակառուի տարիքը այն նույն ամենածաղկուն տարիքն է, որ իրանք կարան մանր եւ միջին բիզնես ստեղծեն։ Գիժ բոզի տղեն, այսինքն թոշակառուն ստանալով 30, 40 հազար դրամ թոշակ կամ 25 հազար, 50 հազար, ինքը պիտի բիզնես ստեղծի։ Կոմունալները հեչ, ինքը հաց ուտել չի ուզում։ Բա։ Էս իրականությունը թողած մենք մտնում ենք նոր տարվա շեմ։ Չեմ ուզում փչացնեմ ոչ մեկի նախատոնական տրամադրությունը։ Բացարձակապես դրա միտք ոչ միտքն ունեմ, ոչ հավեսը, ոչ էլ ցանկությունը։ Բա։ հարց, կան հարցեր, որոնց պատասխանները ես ուզում եմ հնչեցնել, ոչ թե հնչեցնել, այլ հնչեցնել այդ հարցերը ու միգուցե մարդիկ իրանք իրանց մեջ այդ պատասխանները կարողանան տան։ Ազգային ժողովի պատգամավորներ, մեծարգո պատգամավորներ, աշխատավարձ ստացաք։ Հա։ Ազգային ժողովի պատգամավոր ասելով ես նկատի ունեմ նաև ընդդիմադիր թևի պատգամավորներին։ Ստացաք աշխատավարձ։ 13-րդ աշխատավարձ ստացաք։ Պարգևավճար տվին։ Հա։ Քանի միլիոն դոլար։ 3 դոլար եմ ասում, դրամ։ 3 միլիոն դրամի պարգևավճար տվեց ամեն մեկիդ Նիկոլ Փաշինյանը։ Բոլորին, չէ՞։ 3 միլիոն չէ, լավ, խոսքի թորնի 2 միլիոն 800 հազար։ Չասեն, խափում է էլի։ Այտենց, դե մեր ազգի մեջ կան, չէ, հատուկ մարդիկ, մեր ժողովրդի մեջ։ Մտնում YouTube-ում գրում են չեմ հավատում ու պիտի տարա։ Երբ որ ես ասում էի, երբ որ զինվորականը ծառայում է 20 տարի պետության համար, պետությունը պիտի հատկացնի բնակարան, բայց Նիկոլ Փաշինյանը 50-50 անում այդ փողերը։ Մարդիկ գրում էին ու պիտի տարա։ Դուք մի հավատացեք, նորմալ է, տենց ապրեք։ Նորմալ ապրեք։ Դուք մի հավատացեք, որ, չգիտեմ, Արցախում արդեն թուրքերը երկու հատ օդանավակայան են կառուցել։ Մի հավատացեք։ Մի հավատացեք, որ Զանգեզուրի միջանցքում շուտով ցորենի կամ եսի ինչի անվան տակ պետքա տանկեր ու զինամթերք տեղափոխվի։ Մի հավատացեք։ Չեմ ուզում շեղվեմ թեմայից։ 3 միլիոն պարգևավճար, 3 միլիոն դրամ պարգևավճար ստացող պատգամավորներ։ Ունեք փող ծախսելու տեղ։ Հա։ Ասեմ։ Ես վստահ եմ, ձեզնից շատերը, օրինակ Աննա Գրիգորյանը, երեկ թե երեկ չէ մյուս օրը պոստ էր հրապարակել Հայաստան դաշինքից։ Այցելեցինք Սյունիքի դիրքեր։ Ինքն էր, Աղվան Վարդանյանը եւ, եթե չեմ սխալվում, Լևոն Քոչարյանը, նշել էր այդ մարդկանց էլ։ Այցելեցինք Սյունիքի դիրքեր։ Լավ, դուք ձեր որ այցելել եք, լավ եք արել։ Ուզում եմ հասկանամ, ձեր այցելություններով, այս աուրան, այս մթնոլորտը, որ կա մեր երկրում, պարտվողականության սիմվոլը, որ սենց բոզի տղու պես պտտվում է, մեկ պարում է, մեկ երգում է, մեկ ուդարնիկ է կպում։ Չեք ուզում փոխեք։ Հա։ Հիմի հարց։ Մայիսի 9-ին, երբ որ Բագրատ Սրբազանի կողքը հավաքվել էր հազարներով հայեր, առանց կուսակցական պատկանելության։ Այն պատգամավորները, որոնք բարձրացան բեմ, բեմահարթակ, ռուպերն խլելու Բագրատի ձեռից, իրանք էլ ստացան փող, երբ որ համաժողովրդական ցասումի ալիքը մարեց։ Հա, ստացաք այդ փողը, լավ եք ծախսում։ Հա։ Դուք երբ որ ինչ-որ քայլ եք անում, չեմ ուզում հələ որ վիրավորեմ։ Դուք ինչի եք մոռանում եւ դուք եւ Նիկոլ Փաշինյանը։ Դե Նիկոլ Փաշինյանի մասին չեմ ուզում այդպես ընդհանրացնեմ ձեր հետ, գիտեք ինչ առումով, որտեւ ինքը գիժ բոզի տղա է, բայց ուրիշ բան ա, որ դու չիմանաս օրենքը ու խախտես, ուրիշ բան ա, որ դու իմանալով օրենքը դու խախտում ես, էդի կրկնակի պատասխանատվության դու պիտի ենթարկվես։ Հիմա նայեք, կար չէ հստակ տարբերակ Նիկոլին վռնդելու։ Մայիսի 9-ին, Սրբազան շարժման ժամանակ, դուք միջամտեցիք 3 միլիոն պարգևավճար ստացող պատգամավորներ, եւ այդ շարժումը մարեց։ Բագրատ Սրբազանն էլ հայր մերն է ասում դատարանում։ Մնացեք խաղաղությամբ։ Գալիս է հարցաքննության, դատական նիստին ժողովրդին ա բարևում Շուշի տեսքում, հա, բան չեմ ասի Բագրատ Սրբազանին մի առումով, որ իմ եկեղեցու հոգևորականն է, բայց այդ շարժումը պիտի պսակվեր հաջողությամբ։ Ովքեր բարձրացան բեմ, աշխատավարձ ու պարգևավճար ստացող պատգամավորներից քանիսը բարձրացան բեմ, որ մի սրեք իրավիճակը, մենք գնում ենք իմպիչմենտ ձևակերպենք։ Կային այդպես մարդիկ, կային, չէ՞։ Բա ոնց եք։ Հա։ Ոնց եք դուք հիմա ձեզ զգում։ Ես ինձ որպես հայ նվաստացած եմ զգում։ Ձեր կողմից չէ։ Ես ինձ պարտված չեմ զգում։ Պարտվել եք դուք։ Առաջնահերթ պարտվել է Նիկոլը Ադրբեջանին եւ դիվանագիտական ոլորտում, եւ պատերազմի ոլորտում։ Դուք էլ պարտվել եք Նիկոլին։ Սխալ եմ ասում։ Եթե դուք չեք պարտվել Նիկոլին, Նիկոլն ի՞նչ գործ ունի վարչապետի աթոռին։ Բայց դուք բոլորը ձեռ-ձեռ բռնած, դուք բոլորդ, չեմ ասում пассажиры одного корабля, որտեղ ձեր մեջ կան լիքը դաստոյնի մարդիկ, հայրենասեր մարդիկ։ Դուք բոլորը ձեռ-ձեռ բռնած մոռանում եք շատ աննշան, բայց հզոր պարագա, պարագա չէ, գործոն։ Դուք մոռանում եք, որ Հայաստանի ազգաբնակչության, ընդհանրապես հայ ազգի մեջ կա մի հատված, մի հատված ազգաբնակչության, առայժմ ցաքուցրիվ ես էլ ասեմ, բայց քիչ-քիչ համախմբվող մի գաղափարի շուրջ։ Չէ, ես նկատի չունեմ այն բարձրաստիճան զինվորականներին կամ այն դեսպաններին, ովքեր Նիկոլի գործ տալու պահին իրանք նիկոլական էին, հենց Նիկոլն իրանց զրկում ա պաշտոնից, իրանք ընդդիմադիր են դառնում։ Չէ, ես այդ մարդկանց հետ չեմ։ Ես նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր, ասել եմ նախապես 25+, խեռները սրած արական սեռը, ձեզ վզից ծծցնելով լարելու է։ Ասեմ կուրսի լինեք։ Էսի հենց նրանց խոսքեր չի։ Գիտեք խի։ Որտեղ դուք այդքանը չեք հասկանում։ Դուք այդքանը չեք գիտակ։ Դուք մտածում եք Նիկոլը կարա խաղա ամերիկական կինոների պես պլախոյ պոլիցեյսկի, դուք գաք խաղաք խառոշի պոլիցեյսկի։ Ցասումն մարեք ազգի, ոչ։ Դուք մտածում եք, դուք բոլորը ձեռ-ձեռ տված, որ դուք ինձի կարաք համոզեք, որ ոստիկանը, ով կրում է Յան ազգանունը, բարոյական իրավունք ունի հայ ծնողին ոտու ձեռ բռնած Եռաբլուրից իջեցնի, տանի մտցնի ոստիկանական ուազիկը, սխալվում եք։ Հələ դուք պատկերացրեք, այդ ծնողների երեխեքը մի ժամով վերակենդանանային։ Գիտեք ձեր քանիսի մաման կքունեին տեղում, հə? Լիմոնչի կքաշեին մտնեին ձեր մեջ։ Հասկանում եք դուք ինչ եք անում, արա։ Հասկանում եք դուք իմ հայի, մենակ ես չեմ հայ, դուք էլ եք, է հայ, ցավոք սրտի։ Հայի արժանապատվության գործոնը ինչքան ցածր եք բերել իջցրել։ Հա։ Գիտեք այդքանը։ Գիտակցում եք գոնե։ Դուք ձեր բռնած փորձում եք ինձ համոզեք, որ ես պետք է գլուխս կախ ապրեմ, ես պիտի նորմալ նայեմ նրան, այն փաստին, որ բացի նրանից, որ մի հատ հոգեկան բոզի տղա ձեր սաղին կալանավորում ա, ու դուք ամեն մեկդ գոռում եք «Моя хата с краю»։ Կլուշնիկի հետ լեզու կգտնեմ, տուլիկն կգա։ Առանց հասկանալու, որ ցախավելի օրինակի վրա նման պիտի ճիպոտների պես միասնական ըլլեք, եթե դուք իրոք սիրում եք երկիրն ու հայրենիքը։ Չէ, ամեն մեկը ձեր էշն է քշում մի կողմ։ Դուք ինձ փորձում եք համոզել, որ ես հանգիստ նայեմ այն ամեն ինչին, որ հայ ոստիկանը, ով ի ցավս ինձ կրում է Յան ազգանունը, կարա սպիտակ մազերով երեխու կորստից մեկ տարում ծերացած, 6 ամսում ծերացած հայ կնոջը, հայ մոր կերպարը աղավաղելով, աշխարհի աչքի առաջ տանի մտցնի ոստիկանական ուազիկի մեջ, հա։ Ինչա Եռաբլուրը այցելում ով։ Եռաբլուրը եռապատկող համահեղինակ բոզի տղեն, հա, կամ Հովիկ Աղազարյանի նման պոռնիկի տղեն, կամ Հակոբ Ասլանի նման բոզի տղեն, կամ Ալեն Սիմոնյանի նման պոռնիկի տղեն, հա։ Էդ ա իմ բարոյական նկարագիրը ձեր ասելով, խեռս կերել եք։ Դուք այտենց եք մտածում։ Ես ասում եմ, խեռս կերել եք, եթե դուք կարաք ինձ համոզեք, որ ես այդ ամեն ինչին պիտի հանգիստ նայեմ։ Հա, հասկանում եք։ Ու իմիջիայլոց, երբ որ դուք հիմա ձերնից մի ձեր այդ ճամբաների մի մասը, խոսքի Նիկոլ Փաշինյանը, հույս ունի, որ պիտի, խոսքի օրինակ, 26 թվի ընտրություններին ինքը հելնի գոռա նախկիններ, ճենջեր, չգիտեմ, էտա ես իմ ինչեր, հա, թալանել են, կրփել են, չրփել են, ինձ ձեն տվեք, էտա ես, էտա հզոր վարչապ, խեռս կերել ես, Նիկոլ Փաշինյան։ Բայց քո հետ միաժամանակ խեռս քոքից բռնել են, գիտես ովքեր։ Ովքեր հականիկոլ խաղալով ժողովրդական ցասումը փորձելու են մարել։ Հասկացա՞ր։ Հասկացաք, հա, թե չէ։ Այն որ 75000 եվրոյի շոտ են փակում կաֆեներում, մի հատ լանչ են անում։ Անվանական չասեմ, հասկացողը կհասկնա։ Մի հատ ուժին են անում 75000 եվրո։ Հագին։ Բայց իրանք անձի Նիկոլ են։ Դու գիտեք, այդ ոչ մի բանից կուրսի չենք, հա։ Մենք մեր էտա խլինքի հետ խաղալով մեծացա ապրել ենք, խա։ Այդ մալակ մտածեք, այ ճենջեր։ Ընտրությունների ժամանակ մեծարգո կապիկներ ժողովրդի մեջ լինելու է, եթե մենք հասնենք այդ օրվան իհարկե, ազգովի։ Լինելու է մի հատված, ով չի ունենալու, ոչ թե չի ունենալու կորցնելու բան, ինքը մի մարդ միշտ էլ ունի կորցնելու բան։ Ով, ավելի եթե ճիշտ ձևակերպեմ, չի ուզում իր նախնիների գերեզմանը թուրքը պղծի։ Այ այդ հատվածն ալնելու ընտրությունների ժամանակ ժողովրդի մեջ։ Ով չի ուզում, լսելով Նիկոլ Փաշինյանի խոսույթը, որ դուք պիտի չասեք թուրքը որտեղ գա կանգնի, նայելով Նիկոլ Փաշինյանի ցիլոյին ու ռուպերին, Կիրանցի պատն ապահով է։ Չի ուզում իր պապու տատու գերեզմանը թողի սահմանից այն կողմ, քանի որ մի անմեղսունակ պոռնիկի տղա, ում անուն ազգանունն է Նիկոլ Փաշինյան, պիտի հայ հանրության մեջ փորձի քարոզել միտք, գաղափար, որ մենք դելիմիտացնում ենք մեր երկիրը, առանց մեր հանրությունը չի հասկանալու, որ մենք արդեն իսկ շատ շուտ դելիմիտացված երկիր ենք։ Մենք դելիմիտացված սահմաններով մտել ենք ՄԱԿ, դառել ենք Միացյալ Ազգերի Կազմակերպության անդամ երկիր։ Չհասկանալով, որ մենք արդեն ունենք հստակ ֆիքսված սահմաններ, իր ծնողի, իր պապու գերեզմանը թողելու է, որ թուրքը գա պղծի։ Ոնց որ պղծեցին Վազգեն Սարգսյանի արձանը, իսկ Արամ Սարգսյանն այսօր ասում է, ինչ վատ կլինի, թուրքի հետ առևտուր կանենք։ Իրա վեցնոցն էլ շոֆերն ասում է, լավ ա լինելու, գրառում ա գրե, հայ մնացեք։ Ու մեկը չի ասում, այ ճլորած խեռ։ Էն չիբուրաշկի պես, որ նստել է իր խանութի մեջ, 4% հավաքած գյոտլյակ։ Լավ ա լինելու։ Էն որ գլուխը ֆրցրած Հարութին փախնում էր էլ լրագրողից, որպես ինչ էր եկե, այ խեռի ծայր, Վեհյանի վրա արշավին մասնակցում, հա՞։ Կաթրիկոսը ծծցնի քեզ, եթե կուզենա Կաթրիկոսը։ Բայց այդքան անճաշակ չի Գարեգին երկրորդը։ Հա՞։ Ինչ եք անելու։ Հետաքրքիր է, էլի, էլի փորձելու եք ձեր այդ խառոշի պլախոյ պոլիցեյսկի կարգախոսի անվան տակ, փորձելու եք սղցնել Նիկոլին կամ ձեզնից որևիցե մեկին, չէ, կամ մի հատ շատ հետաքրքիր պատմություն, դա ես երեկ եմ լսել։ Ու էսի վերաբերվում է այն ֆեյսբուքյան բոլոր ընկերներին, ովքեր հանդիսանում են էս ինչ մարդու աջակիցը, էն ինչ մարդու աջակիցը, իրանց համար այդ մարդիկ մեկի համար հաղթանակած նախագահ, մյուսի համար պատվախնդիր նախագահ, հարգելի ընկերներ ջան։ Ինչքան էլ ես, դուք, բոլորը, հա, ամեն մեկը յուրովի, փորձենք վերցնել, աստվածացնել, չգիտեմ, ինչ ցույց տամ, X անհատականությանը զաժի գալ կա, Վայլբրիսից ստացած։ X անհատականության եթե մենք փորձենք աստվածացնենք, մենք դրանով մեր երկրում առաջացած այդ առաջ եկած խնդիրները չենք լուծում։ Հին Հռոմում եղել է օրենք։ Օրենսդրության մեջ գրված է եղել օրենք։ Հա։ Նոր ընտրված այն Ցեզար են ասում, չէ՞, Հռոմի ինչ կառավարիչ։ Նոր ընտրված Հռոմի կառավարիչին սենատը, հռոմեական սենատը ինչ էր ասում։ Ասում էր՝ դու պիտի նստես այն աթոռի վրա Հռոմը կառավարելու դեպքում, որը կարված է այն ղեկավարների կաշվից, բառիս ամենաուղիղ իմաստով, ովքեր սխալ որոշումներ են կայացրել ի վնաս պետության։ Հիմա Հայաստանի եկող ղեկավարը պատրաստ է նստի այդ աթոռին, որ այդ աթոռի վրա պետք է լինի Նիկոլ Փաշինյանի կաշին, այն որ այնքան է լոճ է, որ ոռիծակը եկե հասել է ճակատին։ Էդի однозначно տենց է։ Բայց դուք պատրաստ եք արդյոք ձեր քաղաքական լիդերների, ղեկավարների կաշվի մի մասն էլ տենաք այդ աթոռի վրա։ Հիմա կասեք չէ, չէ։ Ամենայն հարգանքով ձեզ ձեր բոլորի հանդեպ։ Բախի չէ։ Դուք կասեք իրանք անսխալ է կանեն եղե։ Ես կարամ կես վայրկյանում համոզեմ ձեզ, որ դուք սխալ եք մտածում։ Եթե իրանք անսխալական են եղել, Նիկոլ Փաշինյանը ինչ գործ ունի այդ աթոռին նստած։ Հա? Նիկոլ Փաշինյանը ինչ գործ ունի այդ աթոռին նստած, եթե նախ Հայաստանի նախկին բոլոր իշխանավորները, նախագահները եղել են անսխալական։ Բայց այդ կաշվի, այդ կառավարական աթոռը, որը պիտի պատված լինի Նիկոլ Փաշինյանի կաշով, լրիվ ամբողջությամբ, ու դրա վրա նստողը պիտի նստելուց առաջ գիտակցի ու հասկանա, որ հաջորդը, եթե ինքը մի հատ սխալ որոշում կայացրեց ի վնաս Հայաստանի սահմանների անձեռնամխելիության, հայ ժողովրդի բարօրության, ձեռ առավ իմ ժողովրդին, ձեռ առավ հային որպես ազգ, իրա հաջորդ իրա կաշին են քաշելու այդ աթոռի վրա։ Նստելուց առաջ ինքը պիտի հասկանա, գիտակցի։ Բայց այս խոսույթին, այս իրավիճակին դուք եք բերել հասցրել, ես չեմ բերել հասցրել։ Ձեր պասերով, խաղերով։ Ես իմ հիշելով հիշում եմ մենակ մի պատգամավոր, ավելի ճիշտ նախկին պատգամավորուհի, ով ներողություն ա խնդրել, ասել է՝ հայր ջան, ինձ կներեք, որ ես Նիկոլ եմ աջակցել։ Դա եղել է Նաիրա Զորաբյանը։ Ձեզնից քանի՞սն է ներողություն խնդրել, որ 18 թվին դմդմփու էին անում, Նիկոլ էին բերում։ Հա? Սերժը վատն էր, բան չունեմ ասելու։ Գնինք մի կողմ այդ թեման։ Вообще վատն էր Սերժը։ Բայց Սերժի վախտով դուք ունեիք հայկական Արցախ։ Լավը չէր Սերժը։ Նիկոլի հերը ռուսերեն լեզվով այդ պոռնիկի տղու ծնողը ասում է՝ մեր ազգի մեջ ես կան խելացի մարդիկ, ինքը իրա բերանով։ Լավ կլինի, որ մեր ազգը ավելի խելացի մարդ ընտրի։ Այսինքն намёк ա կենա, ջոգես, որ իմ մեծացրածն բոզի տղա է։ Չէ, էյֆորիայի մեջ։ Հիշում ենք, չէ, բոլորս։ Մատի մի ճտտոցով այրոպորտի աշխատողները ոնց ելան փողոց փակին։ Բուժաշխատողները, զորամասի դռներ բացվան։ Մարդիկ, ովքեր գոռում էին «Քայլ արա, մերժի Սերժին», ամենաբարձրն էին գոռում։ Այսօր հակա Նիկոլ են։ Խի՞։ Դուք երբևիցե ինքներդ ձեր խղճի հետ խոսելով, հա, օրինակ, ինձ մի հոգի շատ շուտ ասել է, ամեն իրիկուն ես ինքս իմ հետ խոսում եմ օրվա ամփոփում։ Այդ սովորությունը իմ մեջ էլ կա արդեն։ Ես փորձում եմ քնելուց առաջ հասկանամ, այսօր ես ինչ եմ արել, կամ վաղը ես ինչ եմ անելու։ Դուք ինքներդ ձեր հետ խոսելով կարողանում եք գոնե մի պահ ձեզ բռնեք ինքներդ այն մտքի վրա, մի անգամ ձեր Facebook-յան էջով կամ գրառման տեսքով, չեմ ասում վիդեո նկարեք, ներողություն խնդրեք հանրությունից, որ դուք Նիկոլ բերեցիք, չէ, չէ։ Բայց դուք ամենաբարձրն եք, ամենաբարձրն եք հրապարակում գոռում «Քայլ արա, մերժի Սերժին»։ Դուք ծափ էիք տալի, երբ որ Նիկոլի լնգուլավազ բոզի տղեկը դագաղները տանում դնում էին հանրապետականների դռների առաջ։ Սխալ եմ հիշում։ Դուք ճիշտ հիշեք, բացեք YouTube-ը նայեք։ Էլ եմ ասում, լավ, լավը չի Սերժը, всё, հարց չկա, լավը չի։ Բայց ձեր արածն ինչ էր։ Մերժում էիք Սերժին, Նիկոլ չբերեիք։ Չբերեիք Նիկոլ, դուք եք բերել Նիկոլին։ Ու ամենաբարձր այսօր դուք եք գոռում, Նիկոլին պիտի մենք վռնդենք, մենք ենք արժանապատիվ ղեկավարները։ Դուք եք բերել Նիկոլին, դուք եք մերժել Սերժին։ Սխալ եմ հիշում։ Չէ, չէ։ Ինչևէ, այս նախատոնական թող տենց հնչի։ Ուղիղ եթերի իմաստը միայն մեկն էր։ Նախ որ սենց հեռակա ձևաչափով ես խոսեի անոնսի տեսքով Գագիկի հետ, Թադևոսյան։ Երկրորդ, ես ուզում եմ, որ մեր այս եկող տարում մեր ազգը վերջապես Նոր տարու սեղանի շուրջ բաժակ բարձրացնելուց իր հարազատների, ընկերների, բարեկամների հետ։ Հա։ Աստված տա բոլորդ էլ երջանկություն ունենաք, չգիտեմ, ընտանիքներով հանդերձ նշեք, ուրախությամբ դիմավորեք, ուրախությամբ մտնեք նոր տարի։ Ամեն մեկը ձեզ հարց տաք։ Ես վաղը, մյուս օրը կամ երեկ, որ ես լսում էի ու լայք էի դնում մարդկանց, ովքեր իրանք իրանց տեսակով հանդիսանում են անբարոյականության մարմնացում։ Սենց անուններ կարամ թվեմ լիքը՝ Գնել Սարգսյան, Ռոման Բաղդասարյան, Քլոսիկ Հիսո։ Միգուցե ես որպես հայ, այդ խմելուց առաջ, դեկտեմբերի 31-ի 12-ի գիշերը, միգուցե ես բաժակ խփելուց առաջ, միգուցե ես որպես հայ հասկանամ, որ եթե մենք որպես ազգ, որպես էթնոս ուզում ենք գոյատևենք, պետք է մենք միասնական լինենք։ Մեր մեջ պետք է չլինի ոչ քոչարյանական, ոչ սերժական, ոչ, չգիտեմ, նիկոլական, այդպես բան պետք է չլինի մեր մեջ։ Մեր մեջ պետք է լինի մեկ տարբերակ։ Իմ կարծիքն է, կուզեք համաձայնվեք, կուզեք ասեք, կարակ ասեք, սիկտիր էլի, ես նիկոլական եմ կամ ես քոչարյանական եմ, մնում եմ քոչարյանական։ Մեր ազգային գաղափարախոսության մեջ պետք է արմատավորվի մեկ ընդհանուր գաղափար բոլորի մեջ, եւ Հայաստանում ապրող, եւ Հայաստանից դուրս։ Ես հայ եմ, հա։ Ես Արցախում չեմ պարտվել, քանի որ եթե ես որպես ազգ պարտված լինեի, իմ Եռաբլուրը եռապատկված չէր լինի, փաստացի։ Որևիցե մի ազգ կփորձի վիրավորել իմ ազգային արժանապատվությունը, ես այդ ինձ վիրավորողի լավը իրավունք ունեմ եւ բարոյապես, եւ հոգեպես, եւ մարմնապես քունեմ տեղում։ Դուրս եկեք, դուրս եկեք այս լեթարգիկական քնից, լեթարգիկ քնից։ Մի հավատացեք ոչ մեկին։ Ինքներդ ձեզ սկսեք հավատալ։ Որտեւ մենք այն ազգի ներկայացուցիչն ենք, ով ունեցել է Մովսես Խորենացի, հա, Մեսրոպ Մաշտոց, ում նկարը այսօր բոզի տղա Նիկոլ Փաշինյանի օրոք պահված է QR կոդերի տակ։ Ներսես Շնորհալի, Խրիմյան Հայրիկ։ Բայց այսօրվա իրականության մեջ մենք ազգովի եկե համակերպվել ենք այն մտքի հետ, որ մենք ունենք մի հատ բոզի տղա ղեկավար մեր երկրին, ով ծպտուն չի հանում, երբ որ Մարշալ Բաղրամյանի արձանն են պղծում Արցախում։ Բայց վերցեք նայեք Մարշալ Բաղրամյանի կենսագրականը։ Ծնվել է Արցախի Չարդախլու գյուղում։ Հա։ Արցախը տվել է 5-ից 7 հատ մարշալներ։ Արցախը։ Ու Արցախը լինելու է, ժամանակը կգա, լինելու է հայկական, ոչ միայն Լեռնային Ղարաբաղ, այլ նաև Դաշտային Ղարաբաղը, իր 7 գյուղերով, շրջաններով։ Բայց դա միայն մի դեպքում, երբ որ մենք ունենանք միասնականություն։ Ոչինչ, Մարշալ Բաղրամյանի, ով եղել է ԽՍՀՄ մարշալ, արձանը պղծելու պատասխանը ռուսը կտա, դուք մի նեղվեք։ Այն ռուսը, որին դուք ասում եք քխ, հա։ Այն ռուսը, որին դուք ասում եք արի մեզի փրկի միաժամանակ։ Այն ռուսը, որի երկրում դուք հացի փող եք աշխատում, ուղարկում եք ձեր Հայաստանում ապրող բարեկամին, որ ինքը լուծի իր առօրյա խնդիրները։ Բայց այդ նույն ձեր բարեկամը հլնում է եվրոպական դրոշը բռնում, ասում է Պուտին мне враг։ Առանց հասկանալու, որ վտանգում է ինքը այդ քայլով քո անվտանգությունը։ Դու ես հաց աշխատում Ռուսաստանում, ինքը ապրում է Նիկոլյան Հայաստանում։ Այդ մտածելակերպը պիտի փոխվի մեր մեջ։ Ղի, Մարշալ Բաղրամյան, ազգանունը Յան, ազգությամբ հայ մարշալ, Չարդախլուից։ Խի մենք այդքան ընկած ազգ ենք, որ մենք պիտի ձեներս կտրած սպասենք, որ Նիկոլ Փաշինյանը չի թողում, որ մենք վազմուշացալնենք, հա։ Խի Նիկոլ Փաշինյանն ո՞վ է։ Նիկոլ Փաշինյանն ո՞վ է, որ ինձ պիտի չթողի, որ ես իմ բողոքի ձայնն արտահայտեմ, ասեմ Բաղրամյանի արձանը պղծող լավդ քունեմ ես։ Ասեմ, պետք եղած տեղն էլ անեմ։ Խի չէ որ։ Այդքան մեծ չեմ տարիքով։ Մեկ-մեկ կայնում է։ Պոպոկ մեղեր։ Ահա։ Կատակի չեմ ուզում վերածեմ։ Դուք ցույց կտաք աշխարհում մեկ ազգ, մեկ պետություն, մեկ էթնոս, որ իր ազգային մարշալի, ազգային հերոսի հուշարձանը պղծում են մեկ այլ ազգի ներկայացուցիչներ։ Այդ ազգը համակերպվում է իր երկրի ղեկավարի խոսույթի հետ, ասում է մենք պիտի ձեն չանենք, մենք եթում ենք խաղաղության։ Այտենց ազգ կարա ցույց տաք բացի Հայաստանից։ Հա? Չէ, դրա համար եմ ասում, բաժակ բարձրացնելուց առաջ ինքներդ ձեզ խոսք տվեք։ Ասեք, ախպեր, ախպերներ, քրեր, մենք մի ազգ ենք, մի գենետիկան մեր մեջ կրող։ Ոչինչ, սխալվել էլ է մարդու համար։ Այս նախկին ներկա բառախաղի արդյունքում մենք կորցրեցինք հայկական Արցախ, որը ազատագրվել էր հայի արյամբ, որը պահվել էր հայի արյամբ, հայ սահմանապահ տղեքի արյամբ, կյանքի գնով։ Ու հիշեք Աբաջան Ռոբերտի խոսքերը. «Այս դիրքը հանձնողի մերը քուն եմ»։ Ու խմեք Աբաջան Ռոբերտների կենացը, խմեք Տարոն Անդրեասյանների կենացը, ով մեն-մենակ կանգնած 6-7 հոգու դեմ ասում էր՝ «Мы не боимся вас, трусы, блядь, шакалы вы, ёбаный в рот»։ Ու հերոսի մահով այդ տղեն զոհվավ, որտեւ ինքը դաստիարակվել էր հայի հոգով, ինքը դաստիարակվել էր հայի գենետիկայով, իրա մեջ եռում էր արունը։ Այդ պահին ինքը չառաջնորդվեց Նիկոլ Փաշինյանի խոսույթով, որ Գորիս Կապան ավտոճանապարհով որ անցնեք, Նիկոլի ածն էր վախտին հրապարակ է։ Էս էլ ձեզ հեռախոսահամար։ Զանգեք, մենք ես ձեզ գանք փրկենք, կամ որ ձեր վրա կրակում են, մի կրակեք, զանգեք շտապ Էդվարդ Ասերյան Բոզի տղուն։ Ասեք, կրակենք, թե չէ, ընկեր, սա ընդամենը զոհվեկողս։ Էն տղեն առաջնորդվում էր իրական հայի սկզբունքներով։ Տարոն Անդրեասյանն էլ էր ուզում ապրեր, Ռոբերտ Աբաջյանը, Քյարամ Սլոյանը, Ալբերտ Հովհաննիսյանը, ով հացը ձեռը գաուբիցի պարանն էր քաշում, որ սնարյադներն էթար։ Բայց այդ տղեքի պատասխանը ով պտի տա։ Դուք մտածում եք անցել է մի քանի տարի, պատասխան պտի տվող չլինի, պտի տաք։ Պտի տաք։ Անցնի 20 տարի էլ պտի տաք։ Էլ եմ ասում, ու այն ոստիկանները, ովքեր եւս մեկ անգամ իրանց մտքով կանցկացնեն հայ ծնողին, լինի դա հայր կամ մայր, կամ տատիկ, կամ մորաքույր, ոտու ձեռ առած խայտառակելով մեզ ազգովի մի ողջ աշխարհի առաջ, մի ողջ աշխարհի, որ հայի եղունգը չարժի։ Արա դուք ձեր մեջ փոխեք էլի, հայը նվաստ ազգ չի, հայը գլուխը կախ ապրելու իրավունք չունի։ Սրանք խոսքեր չեն, դուք ձեր մեջ էդի ինքներդ ձեր հետ խոսացեք։ Թուրքն ով ա, որ մենք պիտի կզած ապրենք թուրքի առաջ։ Նիկոլն ով ա, որ ես պիտի Նիկոլին լսեմ, Նիկոլի սաղ ու սատկածը քուն եմ ես։ Խաղաղություն ենք բերեմ, ցորեն ենք բերեմ, բենզին ենք բերեմ։ Կոխեմ բերածդ, քեզ էլ վրեն։ Այդ բոլոր տղեքը ուզում էին ապրեին։ Ուզում էին ապրեին, իրոք։ Այդ տղեքը կյանքը եռում էր իրանց մեջ։ Այդ տղեքը դեռ պիտի սերունդ տային։ Ինչպես նաև են 5-6 հազար երեխեն, ում նկարներին ամեն անգամ նայելով ես փորձում եմ թերթեմ արագ անցնեմ, չեմ կարող Եռաբլուրի այդ նկարներին նայեմ, չեմ կարող։ Այդ տղեքից մեկն էլ իմ ախպերն էր, հարազատ ախպերս, որ 44 օրյա պատերազմի բոհով անցավ, բենզինի պայթյունից զոհվեց։ Բենզինի համար էլ եք պատասխան տալու, որ մինչև մի ոչ մեկ չի դատվել։ Դուք դրա համար պիտի պատասխան տաք։ Բայց դուք մոռանալով բենզինի պայթյունից վառված հարյուրավոր արցախցիների ցավն ու կսկիծը, որոնց թվին պատկանում եմ նաև ես, դուք այսօր գովազդում եք ադրբեջանական բենզինը Ռանոիլ բենզալցակայաններից։ Լսեք, քշեք, բան չունեմ ասեմ։ Ու վաղը որ խելացի ղեկավար հայտնվի Հայաստանի ղեկին, երբ որ խելացի ղեկավարին դայաղ արին, ասին Նիկոլը Զանգեզուրի միջանցքը տվել է, պետք է բացես, հա? Ասի հարց չկա, բացում եմ, բայց իմ կոնտրոլի տակ, Ու ամեն անցնող դառնող բեռը պիտի բացեմ։ Բացում եմ, ցույց եմ տալի աշխարհին, նույն Ամերիկային։ Ասում եմ, նայի, գյուղատնտեսական ապրանքների անվատակ զենք ա տեղափոխում։ Պարոն Թրամփ, նայի, տանկ ա տեղափոխում։ Կարամ հմի սրա լավը քունեմ։ Թրամփը կասի, ոչ թե կարաս, այլ պտի քունես։ Հասկացաք։ Այ էդ ա դիվանագիտությունը։ Երևի այսքանը։ Եվս մեկ անգամ, չնայած ես չունեմ նախատոնական տրամադրություն, ու մտքիս կա նոր տարուց, նոր տարին մտնելուն պես երևի Facebook-ս ջնջեմ։ Բայց ես ուզում եմ մեր ազգը, անկախ իր կուսակցական պատկանելությունից, աշխարհի ցանկացած կետում գտնվող հայը միշտ հիշի, որ ինքը գլուխը կախ ապրելու իրավունք չունի, քանի որ ինքը իր գենետիկայի արյան մեջ, երակներով հոսող արյան մեջ, կրում է Ալբերտ Հովհաննիսյանի արունը, Տարոն Անդրեասյանի արունը, Ռոբերտ Աբաջյանի արունը, Մոնթեի, հա, արունը, գենետիկան է կրում իր մեջ, Սպիտակ Արջի, Արայիկ Խանդոյանի, մենք բոլորս մի գենետիկա ենք կրում մեր մեջ։ Ուղղակի ժամանակին փորձեք ձեր օգտվել ձեր ուղեղի գորշ բջիջներից։ Մի կողմ դրեք այդ ականները։ Իսկ այն 3 միլիոն պարգևավճար ստացող, բեմի վրա կապիկ խաղացող պատգամավորներին վերջի աշխատավարձն լինի, որ մի ողջ ժողովրդի ցասում մարեցիք, իմպիչմենտ էիք անում։ Զանգելու եք Նիկոլ Փաշինյանին, Նոր տարի շնորհավորելու եք, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանի եւ Ալեն Սիմոնյանի ստորագրած թղթով եք ստացել պարգևավճար։ Բա ձեր 13-րդ աշխատավարձը, եթե դուք իրոք ընդդիմադիր եք, նվիրեք մեր տղեքի պրոտեզավորմանը։ Խի չեք անում։ Խոսքով եք ընդդիմադիր։ Լավ է, լավ է։ Այտենց էլ մնա, վատ չի։ Երևի այսքանը։ Եվս մեկ անգամ բոլորի եկող ամանորը շնորհավոր լինի։ Լավ եղեք։